քննարկման առնչվող տեղեկությունների գաղտնիության ապահովելու կարգավորումներ, 4-րդը կարգավորվել է ներման խնդրագրերը մերժելու դեպքում բացառիկ հանգամանքներում ներման նոր խնդրագրեր ներկայացնելու հետ կապված հարաբերությունները, որպես բացառիկ հիմքեր նախատեսվել են խնամքին երեխայի առկայությունը, արտակարգ ռազմական իրավիճակը, դատապարտյալի առողջությանը սպառնացող անմիջական կյանքին սպառնացող անմիջական վտանգը և նմանատիպ համանման դեպքեր։ 5-րդը ներում շնորհելու գործընթացի թափանցիկության ապահովման նպատակով նախատեսվել է ներման խնդրագրերի մասին քաղվածների հրապարակման պահանջ, մասնավորապես նախարարությունը ներման խնդրագրի մասին Հանրապետության նախագահի հրամանագրից քաղվածները ստանալուց հետո 2 աշխատանքային օրվա ընթացքում դրանք տեղադրում է նախարարության պաշտոնական կայքեջում։ Նախատեսվել է նաև որոշակի ժամկետով ազատազրկման դատապարտված և ՑՄ ազատազրկման դատապարտվածների համար ներում շնորհելու ավելի վաղ ընթացակարգ։ Նշված դատապարտյալներին կարող են ներում շնորվել, եթե վերջիններս փաստացի կրել են պաժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատվելու համար պաժի օրենքով սահմանված մասի կեսը, ինչպես նաև մարդասիրական սկզբունքին համահունչ նախատեսվել է, որ ՑՄ ազատազրկման դատապարտված անձին կարող է ներում շնորվել, եթե նա փաստացի կրել է ազատազրկման ոչ պակաս քան 15 տարին։ Նախագծի ընդունմամբ ակնկալվում է բացառել օրենսդրական նորմերի ոչ արդյունավետ կիրառումը և վերացնել օրենսդրական բացերը, ապահովել ներման գործընթացին առնչվող անձանց իրավունքների ամրագրումը և երաշխավորումը։ Նշեմ նաև, որ մի քանի դիտարկում ունենք պրոցեսը ընդհանուր թվայնացնելու առումով, որովհետև հիմա բավական մեծ փաստաթղթաշրջանառությունը և ներգրավված մարմինները՝ վարչապետի աշխատակազմ, արդարադատության նախարարություն, նախագահի աշխատակազմ, այդ պրոցեսները հեշտացնելու ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, ինչպես նաև թվայնացնելու, որպեսզի ePenitentiary համակարգով հնարավոր լինի ներման խնդրագրերը միանգամից ուղարկել և մեկ մարմին դրանք նախապատրաստի ներկայացնի որոշում կայացնողներին, և հարկ է նշել նաև, որ այս նախագիծը մշակվել է արդարադատության նախարարության և ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Ինֆիաջյանի, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանի կողմից համատեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադասյան։ ePenitentiary-ին, որքան ես տեղյակ եմ, արդեն ինքը պատրաստ է, ինչն իր խնդիրը, սերվերները չկային, թե ինչու չէր շարունակվում։ Տեխնիկական խնդիրներ կան համակարգչերի, համակարգիչների քիչ քանակ եւ այլն, որոնք վերջի կառավարության որոշմամբ կարծեմ մեծապես լուծեցին։ Շատ լավ, հարցեր։ Եվս մեկ փաստացի էլի, բարելավող դրույթներ այս անգամ ներման մասին օրենքում։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծն ընդունված է։